Այսինքն պարոն ես մի քիչ լավ չեմ, ասում եմ Գեր Քոչարյան։ Դուր չկալի ճիշտ ասած։ Մեր այս հողերի արժեքը ես իմ տարերն հասցրել ես իմ հորգիմն են դրել վերները։ Ախպեջան մի դենը նայ, են քարքարոտ հողը։ Նա միլիոնանոց հող էր, հա։ Մարդիկ չեն կարում դաժե հող առնեն ասենք, ինչ որի բասարկեն։ Աճուրդ պետք է արվի, թույս ինչքան ինչ պետք է անի։ Կատաստրային արժեք ասում են 1400 դրամ։ Մինա ելի պետք աշկոտ նայ, տեսեն օրինակ նա 6000 դրամանոց հող է, թե դա ինչ է։ Սարի դոշ ու տեսեն ինչ era, քարեր ասա։ Այդ մեկ։ Երկրորդն էլ է հարկերը, հողի հարկերը։ Օր-օրի վրա բարձրացնում են։ Սա միշև երբ է տևելու սա։ Նամակել սրոք են դրել ամսի 27 թիվնա, 26 թիվնա իբր թե վերջինը պետք է լինի, բայց դե հա աճում է։ Չեմ հասկանում, դե փողը չի երի կոնտրատ աշխատավարձը, թելի ինչ չանում։ Պարտիավաճառը փողը չէ երի։ Դե պարտիավաճառին չի երի կում։ Ախպեջան, դե գնան միտենից տանեն բյուջեից տան մկել իրանց։ Նայ, իմ մոտեցում հետևյալն է։ Եթե գյուղում մարդ ուզում է մի բան սարքի, ոչ թե հողի գինը պիտի ավելացնես, հակառակ են բանով դու պիտի օգնես։ Պիտի խրախուսես մարդու, որ կառուցի գյուղում, ոչ թե Երևանում։ Հակառակը պետությունը ինչ որ չափով պետք է մասնակցություն։ Հիմա ներողություն, գյուղացի մարդիկ են սաղասել, ենթադրենք մի հատ զուգարան է սարքում, բաղջիտ մեջը։ Այ պետք է տանես պրոյեկտ տանել, այսի միջեր անեն, ինչ ֆոկուսներ անեն։ Հա, լյուբե բանը տունը ավելացրիր, կողքից մի շինություն արիր, պետք է տանես պրոյեկտ անես, փոխես։ Այսի միջերը դա ինչ տանես։ Գյուղ տղա եմ, հա։ Անես Ինչ անեկդոտ կար, չգիտեմ, գիտեք թե չէ, որ բանա, այդ մի քիչ ուրիշ անեկդոտա չէ։ Որ մեկը բանա, ինչ որ բնակարան է ստանում Մոհոլիայի բանի այդ կողմերի մասիներն է մի քիչ։ Բայց յուրտայում էր ապրում միշտ, հիմա բերել է այդ բնակարանի մեջը յուրտան դերել է, յուրտայում է ապրում, տուն ասարկել ավելի ճիշտ ինչ որ իպոթեկով բանով, հետո հարցնում է, ասում է տուալետ ուր ես գնում, ասում է զայուր տուն։ Հիմա եթե տուալետ սարքելով համար ինչ որ հատուկ բաներ են ուզում, ուրեմն չի լա, ախպեջան, գյուղում ապրող զատոստը մի ճոխ մի կետ մարդ ամնացել, սաղել թողել գնացել է։ Հա, եթե մարդկանց էլ բան չեն անում, մնան ինչ անեն ստեղ։ Փաստացի բնակիչներ չկան։ Չեմ իմանում բնակիչները կոնկրետ։ Բայց հիմա չկա, մարդիկ թողել են գնացել։ Սա քաղաք են կնում, սաղ եսին որ են կնում, որ մի կերպ յոլակ են։ Որ դե գործը չկա, բան չկա։ Վազակալական հողերը։ Աշխատանքի համար գնում։ Հա, Ռուսաստան են գնում, սա բավարդ են կնում։ Բանը, այս վազակալական մարդիկ վերցնում են, ասենք որ ֆոտա մոտա քաղեն բերեն անասում են։ Էդ էլ է թանգացրած։ Դե սալյարկի մասին է խոսք չկա։ Հենց կասիլք են մտավ խոտի մեջ, սալյարկը նլնում է ես իմ Բան ենք տալիս և պարատանյութ ենք տալիս գյուղացուց և դիզվարելիք ենք տալիս, պարատանյութ ենք տալիս և նյութաքիմիկատներ ենք տալիս Հիմա վերացավ, չէ՞։ Եղել վերանալու են։ Աշխատանքի տեղեր լինի գյուղերում, իմ ասենք օրինակ մի հատ սպանդանություն դրել, ասենք դեղ չկա որ հանձնենք, այդ զալոր, մալոր, հիմի էլ արաղ ենք աշել, բայց այդ չկա ինչ անեն ժողովուրդ։ Ճանապարհի հետ ասենք բոլորը ֆինանսիալ կապված, այլ ասենք եթե գյուղացին պահում մի հատ սուլիկ 350,000 դրամ, մենակ 50,000 դրամ ճանապարհի ծախսը Ճամբարակում ընդհանուր սահմանային շրջաններում ոչ դիահերձարան կա, ոչ անձնագրային կետ կա, ոչ կատաստր կա, ոչ բան, ամենակարևորը գոնե սահմանային շրջան, որտեղ դա լինի։ Օրինակ Իջևանում 17 հատ բուտ կա անձնագրի բաժին, բայց դե մի հատ բաժինը չկա անձնագրի։ Այ դե համարը բոլոր տեղ նույն հարցն է տանում։ Դիահերձարան Ձեր դպրոցին հալա ձեր չեն տվել։ Չէ, այն ամեն դպրոցը հալա ձեր չեն տվել։ Բայց Սպասեք, հեսա դրան էլ են հասնել։ Երկի մեջ է, երկի մեջ է։ Երկի մեջ է։ կոնկրետ ներքևի գյուղում աղավնավանքում դպրոց են սարքում, ասենք 300-400 հոգանոց մարդ որ գնա այդքան աշակերտ, բայց եթե բնակչություն օրինակ 20-30 հոգի այդ դպրոցում է սարքում։ Չէ, ուրեմն սա են փակելու, մյուսն են փակելու, մյուսն են փակելու, մյուսն են Դե լրի փակելու։ փակված է, Իհարկե սա։ Մեր ծրագրում հստակ ֆիքսել է։
որ դպրոցաշինությունը դպրոցներ փակելու համար չպիտի լինի, դպրոցներ փակելու համար։ Եթե դպրոց ես կառուցում մի հատ, 5 հատ փակելու համար, ուղղակի անընդունել է։ Մենք ներքևի գյուղում ենք Զոլավանքում մնում, ասենք շատ կուզեն, որ այս դպրոցի հարցը լուծվի աշակերտների գնալ գալու հարցը։ Որովհետև աշակերտները առավոտը մանկապարտեզի գազելով գնում են, գալիս են այստեղ իջնում գնում դպրոց, հետո ժամը 2-ին 1-ին երբ հավարտում են դպրոցը, արդեն ամեն մեկը իր ոտքով, չգիտեմ, մեկը 3 դասան, 3 կիլոմետր, դե լավ, մեծը կարա, բայց երրորդ դասարանի երեխա ոնց պիտի գնա։ Դե երկրորդ դասարանը մեր գյուղում մա, ասենք 4 աշակերտ է, մնացած ասենք 4 դասարան։ Ну մեկը հերո է, ձմեր, անձրև, բան, ոկո։ Առանձնական մեքենաներով։ Այսօր ասենք կարան էլի մեր գազել տրանսպորտ, բանալի տրամադրեն ժողովրդի։ Հիմա ամեն մեկ իր երեխան են որ վստահելով մեկը կարա ավտոյի տակ ունենի կամ բան։ Լավ, հասկացա։ Այս 16 տարի է մեր տունը հոսքի տակ է։ 7 շունչ ենք, ստրատանում, դրատանը, չգիտեմ ինչ անենք, ոչ մեկը չօգնում ես, ոչ մեկը։ Հա, տղես սարայում է, նայումնիկ է, Ղարաբաղել է եղել։ Հա, հիմա սենց մնացել ենք սենց։ Նայումնիկ չի, պայմանագրային է, հա, նայումնիկը լավ բառ չի։ Հա, դե չեմ կարող։ Պայմանագրային է։ Ինչ անենք, ոնց անենք, ոչ մեկն չի օգնում ես։ 7 շունչ ենք։ Մերս հիվանդ, ես հիվանդ, չգիտեմ։ Սրան նրա տանը։ Հա, ինչքան մնաք ստրան դրա տանը։ Տան գիներն են, չգիտեմ ինչ։ Քանի տոն կա այդ վիճակը։ Այդ վիճակը մեր Մերոնք հիմա էլ թողած։ մերն Вообще-то կա, բայց դե իրանք մնում են, ես չեմ մնում։ Քանի տարի է դուս եկավ։ Չէ, սաղթուն եկավ։ Չէ, պիտանի չէ։ Հա, ջանցա չկա, սաղթները քանդված։ Արդեն ծռվել է։ Հա, էս Երկու տարբերակ է, մեկը ուղղակի դիալոգիա են անում կամ ամրացնում են, բայց դա շատ դեպքում ավելի թանկանստում չէ, արդեն բան արած է։ նոր ֆինանսավորում են, նոր տուն են կառուցում, մարդու ասում են այստեղ։ Вообще չկա, մաշինը չկա։ Մենք կարող ենք գնալ ու ձեզ ցույց տալ։ Շատ ահավոր վիճակ է։ 16 տարի է։ 7 շունչ են, չգիտենք ինչ անենք, ոչ մեկը մեզ չի օգնում, ոչ մեկը։ Հա, արդեն քանի տարի է։ Դիմել ենք։ Ոչ մի Ոչ մի Չէ։ պատասխան չենք ստացել։ Մենք ոչ մի պատասխան չենք ստանում։ Ոչ շինարար կա ստե մասնագիտության։ Կա շինարար։ Մի գյուղում, մի գյուղի տուն սարքելը, ինչ գումար կանստի։ Մի րոպե, սա։ Հա, Ժորժա։ Երկաթ կոնստրուկցիայով այսօր Մի տոնը ինչքան կնստի գյուղում կառուցելը։ Նկարի։ Հա, մի տունը մոտավորապես մի փոքր տուն ինչ կա։ Տունը, թիվը ասեք։ 27 միլիոնի 20000։ Հիմա ես ուզում եմ բան անեմ, էլի մի հատ, օրինակ մի անգամ եթե պարտիավճար մի ամիս չտան։ Քանի նման կարգի հարց կարելի է լուծել գյուղերը։ Ձեր հարցը 3 ամսում կարան ուղղակի մի ամիս մարդ չգնա պարտիավճարը չստանա։ Մենք դիմել ենք քաղաքապետարանին, որտեղ որ մենք հիմա բնակվում ենք, տունը վաճառում են, կամ պետք է ուրիշը գնի, մենք դուրս գանք, բայց արդեն որտեղ գնանք, ես ասել եմ, եթե այսքան տարի սպասել են, դե թող մի քիչ սպասեն, բայց մի քիչ ինչքան Այդ ինչքան սպասենք։ Շատ արագ լուծումը, նման կարգի լուծումներ իսկապես հեշտ է։ Ամենից պարզ լուծումը դա է։ Եթե ոսկա օրեն պետքա տեղը փոխես մի ուրիշ տեղ, նույն գյուղում, եթե ուզում եք ստեղծես, տուն սարքեն ազնեցես։ Որտեղ դա մենք արել ենք, մենք ամենից մեծ բանի, եթե Գառնի ճանապարհի վրա, ասենց ամենից մեծ։ Հերիցներս Ղարաբաղցիք ենք, հադրութեցինք, բայց դե Դու եր նկարում։ ոչ մեկն է մեզ չօգնում։ Հադրութ, Հադրութեցինք, բայց շուտ ենք դուրս եկել։ հա, ոչ թե ես վերջերս։ Հալես Լայք արան։ շուտ ենք դուրս եկել։